Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 9-ի նիստի աշխատանքները հերթական նախ օրակարգը պիտի հաստատենք օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան ըստ այդ օրակարգը դրվում է քվեարկության ովքեր են կո հաստատմանը դեմ չունենք օրակարգ հաստատված է քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը Փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չունենք, ըստ այդմ քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, անցնենք զեկուցվող հարցերի քննարկմանը, Հայաստանի Հանրապետության մի շարք օրենքներում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին նախագիծը որը կներկայացնի արտադրության նախարար Կարեն Անդրեասյանը, խնդրեմ պարոն Անդրեասյան։ Շնորհակալություն, մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում եւ հարակից օրենքներում փոփոխություններ նախատեսող օրենսդրական փաթեթով առաջարկվող կարգավորումների նպատակը ինքնակամ շինարարության դեմ պայքարում առավել արդյունավետ իրավական մեխանիզմների նախատեսումն է։ Ընդ որում պետք է նշել, որ ինքնակամ կառույցների այս գործ ինքնակամ շինարարությունների գործընթացը տարիներ շարունակ ցավոք սրտի բավարար չափով չի կարգավորվել, ինչի հետևանքով աղճատվել է բազմաթիվ քաղաքներում քաղաքաշինական պատկերը եւ անվտանգության հետ կապված խնդիրներ են ծագել եւ հիմա այս նախաձեռնությամբ մի գիծ է քաշվելու, որից հետո ինքնակամ կառույցները այլևս չեն օրինականացվելու, բայց քանի որ բնականաբար կառավարությունը նպատակ չունի այնպես անել, որ արդեն իսկ կառուցված ինքնակամ շինությունները, քաղաքացիները եւ իրավաբանական անձի մեծ, այսպես ասած, վնասներ կրեն եւ քանդվի արդեն ամբողջը, կամ մի հստակ մեխանիզմ, որով նախատեսված է, թե ինչպես են օրինականացվելու մինչեւ այս պահը, մինչեւ օրենքի ընդունման պահը կառուցված ինքնակամ շինությունները։ Ուրեմն ըստ այդ մեխանիզմի հատկապես արագ պետք է գործողություններ ձեռնարկեն այն քաղաքացիները, որոնք ինքնակամ շինություններ են կառուցել 2021 թվականի հունվարի 1-ից սկսած մինչ օրենքի ուժի մեջ մտնելը։ Այդ քաղաքացիներին տրվելու է երկամսյա ժամկետ, որպեսզի իրենք ներկայացնեն կադաստրի կոմիտեում հաշվառվեն, ներկայացնեն համապատասխան պահանջվող փաստաթղթերը, որը օրենքի ուժի մեջ մտնելուց հետո կառավարությունը ավելի հստակ սահմանի։ Դրանից հետո արդեն Երևան քաղաքի վարչական սահմաններում կառուցված ինքնակամների համար տրված է մինչև 2023 թվականի հունվարի 1-ը ժամկետ, որպեսզի ներկայացվեն և հաշվառվեն այն համայնքներում, որտեղ կան քաղաքային բնակավայրեր, մինչև 2024 թվականն է տրված, և այն տեղերում, որտեղ միայն գյուղական բնակավայրեր են, մինչև 2025 թվականի հունվարի 1-ը։ Այս գործընթացի մեջ շատ կարևոր է մի շարք հանգամանքներ, որովհետև սա է նաև նորույթ այս փաթեթում, որ այսուհետ շատ ավելի խիստ պատիժներ և սանկցիաներ են լինելու այն համայնքների ղեկավարների նկատմամբ, ովքեր չեն իրագործի, չեն իրականացնի տեսչական մարմինների պահանջները, կանգնեցնելու, կասեցնելու այդ ապօրինի շինարարությունները, չեն ապամոնտաժի և չեն ազատ համայնքային և պետական հողերը այդպիսի զավթումներից։ Նաև հստակ մի նոր մի կարևոր կարգավորում կա, որ եթե ժամանակին ապօրինի այդ շինարարությունների դեպքում դատարան վիճարկելը ավտոմատ կասեցվում էր վարչական գործողությունը, վարչական մարմնի գործողությունները, ապա այս դեպքում արդեն դա ավտոմատ չի լինելու և միայն դատարանի հատուկ որոշումով կարող են կասեցվել վարչարարությունը։ Այս օրենսդրական փաթեթում նաև հարկ է նշել, որ հստակ ապահովված է մեր քաղաքացիների համար իրենց իսկ էլ եմ ասում նախկինում արված շինարարությունների պաշտպանումը, եթե նրանք ձեռնարկեն համապատասխան միջոցներ։ Հակառակ դեպքում օրենքի ուժի մեջ մտնելուց հետո այդ գիծը քաշվելու է և այլևս ոչ մի ապօրինի շինություն չի օրինականացվելու, իսկ ժամկետներն էլ
բավարար են, որպեսզի բոլոր մեր քաղաքացիներ չտուժեն, նաև հուսով ենք օրենքը կընդունվի արագ ընթացակարգերով, որպեսզի այս կարճ ժամկետը, որ տրված է օրինականացնելու համար, որոշ քաղաքացիների համար չդառնա մի նոր հնարավորություն արագ ինչ-որ ապօրինի շինարարություն իրականացնելու։ Խնդրում ենք հաստատել։ Շնորհակալ եմ, պան Անդրեասյան, նախ եկեք պարզաբանենք, թե ինչու ենք մենք հենց հիմա ընդունում այս օրենքը, որովհետև կարծում եմ մի նրբություն կա, որը ոչ երկրորդական նշանակություն ունի այս քայլին, այս բարեփոխմանը գնալու համար, եւ դա այն է, որ մեր կադաստրի կոմիտեն արդեն բավականին լավ տեմպերով իրականացրել է, իրականացնում է օթային լուսանկարումներ Հայաստանի բնակավայրերի, եւ մենք 2021 թվականի կամ ինչ որ ժամկետի դրությամբ հիմա պանթով Մասյանը կպարզաբանի, կունենանք Հայաստանի Հանրապետությունում X ամսաթվով առկա բոլոր շինությունների մասին տեղեկություններ։ Սա ինչով է կարևոր, որովհետև նախկինում էլ մենք, երբ որ մենք չենք կարող ասել, այ այսօրվանից էլ ապօրինի շինարարությունները, այս պայն գոյություն ունեցող շինարարությունները քանդվում են, որովհետև դա հասկանալի է չի լինի, այլ պետք է որոշակի ժամանակային լակ թողենք։ Երբ որ այդ լագը թողում ենք, այդ ընթացքում մի կողմից օրինականացվում է, մյուս կողմից կառուցվում է այդ հատվածում, եւ էլի այս պրոցեսը անվերջ շարունակվում է։ Մենք խնդիր ունեինք մի X պահի ֆիքսել, որ սրանք են Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեցող կառույցները, եւ այլևս որևէ նոր կառույցի հայտ գալը մենք կարող ենք արձանագրել, որ դա ոչ թե նախկինում գոյություն ունեցած կառույց է, այլ գոյություն է ունեցել այս հնարավորությունը ստեղծվելուց հետո։ Հիմա պարոն Թովմասյան, այս առումով մենք ուր ենք հասել եւ ավարտել ենք այդ աշխատանքը, եւ եթե ոչ, երբ կավարտենք։ Խոսքը օթային լուսանկարման մասին է Հայաստանի Հանրապետության բնակավայրերի եւ ընդհանրապես ամբողջ տարածքի համար։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ըստ էության ամբողջ աշխատանքները, դաշտային աշխատանքները 100%-ով ավարտված են։ Այս պայդրությամբ տվյալների մշակման փուլում են գտնվում, որոշակի մասը մշակված է, որոշակի մասի մշակման համար ժամանակային որոշակի հատված է հարկավոր, այդ մասին այսօր էլ մենք քննարկումներ ենք ունեցել, եւ ըստ էության մենք կարող ենք ֆիքսել, որ 2021 թվականին ամբողջ հանրապետության տարածքը նկարահանված է, եւ այս ռեժիմով, երբ որ մենք ասում ենք, որ 2021 թվականի վարի մեկից հետո կառուցվածները պետք է միջև երկու ամսվա ընթացքում ներկայանան կադաստրի կոմիտե հաշվառման, մենք հենց փակում ենք նաև այն ժամանակագրական շարքը, որովհետև մենք ենթադրում ենք, ոչ թե ենթադրում ենք, դա այդպես է, որ օրտոֆոտոյի վրա մենք կարող ենք տեսնել միջև 2021 թվականի կառուցված բոլոր ինքնակամ շինությունները։ Այսինքն միջև 2021 թվականի հունվարի 1-ը կառուցված բոլոր ինքնակամները առկա են օթային նկարների վրա, իսկ 2021 թվականին կառուցված ինքնակամ շինությունները պետք է ներկայացվեն հատուկ հաշվառման, որով մենք ընդհանուր առմամբ փակելու ենք Հայաստանի Հանրապետությունում ինքնակամ շինությունների առկայությունը եւ դրա ինվենտարիզացիան, այսպես ասված։ Եվ օթային լուսանկարները մեզ մոտ պատրաստ կլինեն վերջնական արդեն ամեն ինչով բաղդատված, իրենց պլանշետներով եւ այլնով եւ այլնով, մոտավորապես 1-2 ամսվա աշխատանք ունենք դեռևս կատարելու, եւ վերջնական արդեն կունենանք, բայց նկարահանումը 100%-ով դաշտային աշխատանքներ 100%-ով ավարտված են։ Հիմա մենք միջև որ ամսաթիվը կառուցված ապօրինի ինքնակամ շինություններին ենք օրինականացման հնարավորություն տալ մինչև 2021 թվականի հունվարի 1-ը, թե մինչև 2022 թվականի հունվարի 1-ը։ Մենք հնարավորություն ենք տալու միայն այն ապօրինի շինություններին, որոնք կատարվել են մինչև օրենքի ուժի մեջ մտնելը, իսկ օրենքը ուժի մեջ կմտնի այն ընդունվելուց հետո 10-օրյա ժամկետում, այսինքն մենք կապել ենք այդ ժամկետը ոչ թե ինչ-որ ամսաթվի հետ, այլ օրենքի ընդունման հետ, որովհետև նաև շատ կարևոր է հասկանալ ինչ ժամկետներում եւ ինչպես կընդունվի այդ օրենսդրությունը։ Բայց կներեք, հիմա այս հայտարարությունը արեցինք, հիմա արդեն
որոշ տեղերում որոշ մարդիկ բահերը վերցրել են, այ հենց հիմա եւ գնում ենք, դուք մոռացել եք ընտրությունների գիշերը ինչ էր տեղի ունեցել Երևան քաղաքում։ Ես համաձայն չեմ այդ մոտեցման հետ։ Այսինքն մենք ամեն անգամ ուզում ենք փակենք, հետո էլի ճանապարհ ենք բացում, մի գիշերվա մեջ Աջափնյակի կեսը բան էին, խանութ էին սարքել։ Հետո ինձնից ինչքան ջանք պահանջվեց, որպեսզի եւ ոստիկանության, քաղաքապետարանի, մյուս կառույցների տեսչական մարմինների բանի աշխատանքի կոորդինացման, որ ուժային ձևով բան անենք, չէ՞ այտենց չի լինի։ Ամբողջ խնդիրն է նա, որ մենք պետք է ինչ-որ հետին թիվ ֆիքսենք, որպեսզի մարդկանց մոտիվացիա չտանք։ Հիմա ձեր հայտարարությունից հետո մի քիչ լոբինգ կանեն, օրենքի ընդունումը կձգձգվի, էլ չեմ ասում, կդիմեն սահմանադրական դատարան, մի երեք ամիս էլ ընդեղ կգնա, Հայաստանի կեսը կլինի ապօրինի շինարարություն։ Այդ սխալ մոտեցումը։ Եթե մենք այս պայ դրությամբ արդեն լուսանկարած ունենք, պետք է ինչ-որ այլ մեխանիզմ դնել, թե չէ պատկերացնում եք, կարան ընթացակարգերով այդ օրենքը ինչ-որ մի ժամանակ հետո ուժի մեջ մտնի, ոնց ենք լուծելու այդ խնդիրը, խնդրեմ։ Պան վարչապետ, ներկայում գործում է օրենսդրություն, որը որոշակի պայմանների բավարարման դեպքում ապօրինի շինարարությունների օրինականացման մեխանիզմները իր մեջ պարունակում։ Եվ մենք այս ձեր ասած դիտողությունը շատ երկար քննարկել ենք մեր կոմիտեների և աշխատանքային քննարկումների ընթացքում, այդ դիտողությունը հաշվի ենք առել։ Մենք միևնույնն է, որևէ ուրեմն կարգավորման դեպքում որևէ հնարավորություն չունենք այս 1-2 ամսվա այդ լագը փակելու համար։ Այսինքն մենք հիմա արտահերթով սա տանում ենք ընդունելու, և անմիջապես դրանից ընդունվելուց հետո դա 15-20 կամ 1 ամսվա ընթացքում է, բայց մենք այդ լագը չենք կարողանում որևէ ձևով փակել։ Հետին թվով, եթե որևէ ժամկետ դնենք դիցուք դեկտեմբերի 1-ը 2021 թվականի, միևնույնն է, մենք ապացույց չենք ունենալու դեկտեմբերի 1-ից, օրինակ, մինչև օրենքի ընդունումը, ասենք հունվարի 15-ը կամ հունվարի 31-ը, ինքը այդ ժամանակա սարքել, թե դրանից հետո։ Հենց այդ օրթոֆոտոների, չէ, օրթոֆոտոները իրենք մինչև այդ ժամանակն են, այդ ժամանակը արձանագրված շինություններն են։ Մենք ինչ ենք հիմա ասում օրենքի ընդունումից հետո 2 ամսվա ընթացքում 21 թվականին, որովհետև մենք հստակ 21 թվականի միայն այդ ժամանակահատվածի բաներն ենք ուզում, ապօրինի շինարարությունները, որովհետև մենք 21 թվական տարբեր հատվածներում ենք լուսանկարահանել, օրտոֆոտոները արել, այսինքն ըտեղել կան որոշակի համայնքներ, գյուղեր, որտեղ օրինակ 2021 թվականի ապրիլից հետո ֆիքսված չի։ Ինչը ֆիքսած չի։ Ֆիքսված չեն ապօրինի կառույցները։ Այսինքն մենք ասում ենք, եկեք այդ օրինականացրեք, այն ինչ որ ունեք։ 2022 թվականի դիցուք մարտի 1-ից հետո, այդ 2 ամսվանից հետո որևէ շենք, որ կառուցվում է, արդեն քան։ Կներեք, բայց այս 4 ամսվա ընթացքում կարելի է 10 հարկանի շենք կառուցել 100 հատ։ Այսինքն հիմա մենք փաստորեն հիմա մի հատ սենց այս մեր քննարկումով մի հատ ահավոր մեծ խթան ենք տալիս, որ բոլորը հիմա ամեն ինչ թողեն գնան ապօրինի շինարարություն անեն, սենց բան ո՞նց կարելի անել, ո՞նց սենց թենց կանեն, չի կարելի տենց բան անել, լավ հերիք չես ցիկլից մենք բան անենք, օրենքը կա, հասկանում եմ, բայց այդ օրենքին կարելի է նոր օրենք ընդունելիս տալ ինչ-որ բան, հետադարձ ուշ տալ, այսինքն մենք հիմա իբր պայքարում ենք ապօրինի շինարարություն, բայց ես ձեզ երաշխավորում եմ, որ առաջիկա ձեր նշած 3 ամսվա ընթացքում աննախադեպ մեծ ծավալի ապօրինի շինարարություններ կսկսեն Հայաստանում, չի կարելի տենց բան անել, հետևաբար լուծումը կթեք, համեցեք պարոն Խաչատրյան։ Իսկ եթե փորձենք այդ օրինականացման համար վճարները նույն օրենքով շատ բարձրացնենք, այսինքն եթե 20-ով հետո պետք է ուժի մեջ մտնի, օրինականացման յուրաքանչյուր 40 մետրի համար ենթադրենք հիմա վճարում են X, դարձնենք 50X, որ նաև այս ժամանակահատվածում մեկը հաշվի տեսնի, իրան ընդհանրապես հարմար է, եթե պետք է գա օրինականացնելու սրանից 45 օր հետո, բերի այդքան մեծ վճար կատարի։ Մեր կարգավորումներով նաև մեր կարգավորումները թույլ չեն տալիս, որ ապօրինի շինարարությունը քանդվի, կասեցվի, համեցեք։
պարոն Թոմաս։ Շնորհակալություն, այս հարցը քննարկելու ժամանակ պարոն վարչապետ մենք այս տեղյության ինչին եզրահանգեցինք, որ այս երկու ամիսը, որը որ այս կարգավորումներով բաց է մնում, այսպես ասված, այդ երկու ամսվա ընթացքում մենք պետք է խնդրենք համայնքային իշխանություններին եւ տեսչական մարմիններին ակտիվ աշխատանքներ տանել եւ այս երկու ամսվա ընթացքում առավել ուժեղացված ռեժիմով հսկողություն սահմանել, որպեսզի դրանից խուսափենք եւ եթե մենք կարողանանք այս ռեժիմը պահպանել, միգուցե այս ճանապարհով ավելի ճիշտ լուծում ստանանք, բայց եթե հնարավորություն կա իրավական այլ լուծումների, նաև դա քննարկենք։ Շնորհակալություն։ Դե եթե նտեղ բանալի բառ է, եթե կարողանանք։ Եթե չկարողանանք, համեցիք։ Մեծ արգո պարոն վարչապետ, իսկապես շատ ենք փորձել լուծումներ գտնել եւ այս պատճառով, որ հիմա մենք փորձենք էլի քննարկումների ժամանակ կորցնել, ավելի վտանգավոր է լինելու, քան եթե, ինչպես ես իմ խոսքում ավարտական նշեցի, որ հնարավորինս հրատապ խնդրում ենք դրա համար աջակցել նաեւ այս նախագծին, որպեսզի մենք հնարավորինս հրատապ անցկացնենք եւ նույնիսկ կարող է չհասնենք հունվարի 1-ին։ Եթե մենք ճիշտ այսօրվա գրած ժամկետներով անենք, առաջիկա օրերին սա կարողանանք նաեւ քաղաքական մեծամասնության աջակցությամբ հասցնել ազգային ժողով եւ լուծում տալ, շատ ավելի շուտ կլինի այս օրենքի ուժի մեջ մտնելը, քան նույնիսկ եթե ժամկետ նշենք, ասենք հունվարի 1-ը։ Դե շատ լավ, համաձայն եմ ձեզ հետ, եկեք ուրեմն հետեւյալը անենք, անհետաձգելի ճանաչենք օրենքի նախագիծը, ազգային ժողովի մեր գործընկերներ ներգրաված են եղել քննարկումներին, առավել եւս որ ներգրաված են եղել, խնդրենք արտահերտ նիստ հրավիրեն, արագացված ընթացակարգով այս օրենքը ընդունեն, եւ բայց այս ընթացքում էլ նաեւ նախագծի հեղինակները թող այս մեր բարձրացված մտահոգությունները ինչ որ ձեւով հասցեագրելու, լուծելու միջոցներ գտնեն, ոստիկանությանն է խնդրենք, որպեսզի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար մեր մարզպետներին խնդրենք, որ քաղաքապետերի հետ բոլորի հետ կոմունիկացնի տեսչական մարմինը մեր քաղաքաշինության, որպեսզի այդ բանը հնարավոր բռնակումը կարողանանք վարչական խիստ միջոցներով, կանխել եւ առաջիկա եկեք բան անենք, ուրեմն եկեք հարցի կարգավորման, այսպես ասած, օպերատիվ շտաբ ձևավորենք, որ ամենօրյա ռեժիմով բոլոր համայնքներից տեղեկատվությունը ստանա, ոստիկանությանն էլ ու տեղական ինքնակառավարման մարմիններին էլ բան անենք, քաջալերենք, որպեսզի թույլ չտան, որպեսզի ասենք աջապնյակ երկու տեղի ունենա այս ընթացքում, եթե նույնիսկ տեղի ունենա, հակագործողություն արդյունքով էլ աջապնյակ է, ուղղակի պետք է տրակտորը դնել եւ կասեցնել այդ ետապորինի գործողությունը։ Համեցեք։ Պարոն վարչապետ, բոլոր ձեր թվարկած գործողությունները ըստ էության այն խումբը, որ զբաղվում էր այս աշխատանքներով, քննարկել է եւ այդպիսի օպերատիվ շտաբ կա նաեւ լուսաբանման համար, որովհետեւ մենք մեր քաղաքացիներին այդ ժամանակում պետք է կոչ անենք, բերեն օրինականացման, եթե չբերեցին օրինականացման, իրենք են խնդիրներ ունենալու իրենց կարծիքով հետ կապված։ Մենք այս քննարկումները այս թեմայի հետ կապված պահել ենք այդպես խիստ գաղտնիության պայմաններ, որպեսզի ինֆորմացիա դուրս չգա եւ ըստեղության դուրս չի եկել, եւ որոշել ենք, որ այս քննարկումից անմիջապես հետո եւ արտահերթ նախաձեռնենք ազգային ժողովի եւ մեր գործընկերների հետ, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության եւ համայնքների օպերատիվ հսկողություն իրականացնենք եւ տեսչական մարմիններ։ Շատ լավ, դե ուրեմն եկեք կարակ փորձենք անենք, բայց այս բոլոր խնդիրներ իհարկե կան, պետք է շատ օպերատիվ լինել, որ հակառակ էֆեկտ չստանանք։ Ուզում եմ նաեւ ընդգծել հետեւյալը, որ կան սա կարևոր է նաև, որ դրական ինքնակառավարման մարմինների գույքային հարկի բազան էականորեն բարձրանալու է, եւ սա նույնպես շատ կարևոր գործոն է, որպեսզի դրական բյուջեներին աջակցություն տեղական բյուջեների մեծացման գործա, եւ նաեւ քաղաքացիները, որոնք նաեւ դիմում են մեզ, հատկապես Երևանում, որ ունեն այդպիսի շինություններ, անշարժ գույք եւ արգու վաճառքանելու հնարավորություն փաստացի չունեն, նաեւ նրանց համար այդ հնարավորությունը կստեղծվի։ Շատ լավ, եկեք ուրեմն արագ գործենք, ազգային ժողովի մեր գործընկերների հետ պետք է պայմանավորվել, համեցեք Պարոն Թոմաս։
Շնորհակալություն, պարոն վարչապետ, կուզեմ նաև եւս մեկ անգամ մեկ փաստ մատնացույց անել, որպեսզի մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն էլ ուշադիր լինեն այս հանգամանքին։ Դա 2021 թվականին կառուցված ինքնակամ շինությունն է, սրա մասին մենք արդեն խոսեցինք, բայց եւս մեկ անգամ նշեմ, որ 21 թվականի կառուցված ինքնակամ շինությունների համար արագ ընթացակարգով ընդունելու են կառավարության որոշում, որտեղ նշվելու է, թե ինչ ընթացակարգով են դրանք հաշվառվելու։ Եվ միայն այն շինությունները հետագայում կօրինականացվեն, որոնք որ այս ընթացակարգով հաշվառում կունենան։ Այսինքն ուշադրությունը հրավիրենք քաղաքացիներին, խնդրենք, որ իրենք իրենց մոտ ինվենտարիզացիան են, այսպես ասված, եւ կառավարության որոշումը ընդունումից հետո անմիջապես դիմեն հաշվառման։ Շնորհակալություն։ Իհարկե, Եվ սա շատ կարևոր է, որպեսզի նաև մեր բնակավայրերի քաղաքաշինական նկարագրով երկարաժամկետ ռազմավարական առումով զբաղվելու հնարավորություն լինի։ Պայմանավորվենք այդպես ուրեմն, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է, այդ բա մյուս անհետաձգելի ճանաչելու որոշում եւ այլն արդ փաթեթի մեջ ունենք, այո։ Հա՞։ Շատնա։ Քննարկում ենք հարցահամար 35-ը Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում կատարելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 30-ի 2215-ն որոշման մեջ փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Նախագծի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկի աջակցությամբ իրականացվող Գյումրու քաղաքային ճանապարհների ծրագրի շրջանակներում կապալառու եւ մատակարար կազմակերպությունների հետ կնքված թվով 3 պայմանագրերով 21 թվականին ստանձնած պարտավորությունների ամբողջ ծավալով կատարմամբ, մասնավորապես 21 թվականի ընթացքում նախատեսված վճարումների կատարելու համար անհրաժեշտ է ևս 948.3 միլիոն դրամ գումար հատկացնել, որից վարկային միջոցները 887 միլիոն և համաֆինանսավորումը 71 միլիոն։ Ձեր թույլ տվությամբ, պարոն վարչապետ, ծրագրի մասին խոսեմ։ Ծրագիրը կոչվում է Գյումրու քաղաքային ճանապարհներ, իր մեջ երկու կարևոր բաղադրիչ ունի, մեկը փողոցների բարեկարգումն է, մյուսը էներգախնայող արտաքին լուսավորության ցանցը։ Ծրագրի ընդհանուր գումարը 23.84 միլիոն եվրո է, ծրագրի շինարարական աշխատանքները սկսվել են 19 թվականից, 15.4 միլիոն եվրոն ուղված է ճանապարհների, փողոցների և հարակից ենթակառուցվածքների հիմնանորոգմանը և 6.5 միլիոն եվրոն նախատեսված է արտաքին լուսավորության ցանցի համար։ 3 բաղադրիչ ունի, 19-20 թվականներին բավական աշխատանքներ արվել են, հիմա շարունակվում են և ծրագիրը դեռ 22 թվականին կշարունակվի։ Ընդհանուր առմամբ նախատեսված է 26 կիլոմետր ճանապարհների ասֆալտապատում, դա 37 փողոց է Գյումրիում իր բոլոր ենթակառուցվածքներով, նաև հարակից հատվածներում, փողոցներում լուսավորության ցանցի փոփոխման ծրագրեր, և մենք 22 թվականի կեսին կունենանք բոլոր այդ 26 կիլոմետրը ավարտված, և ինչպես նաև 3 փողոցները, 3 հրապարակները ու լուսավորության ամբողջ ցանցը անցկացված։ Այսինքն դա 22 թվականին է տեղի ունենալու, թե ընդհանուր ծրագրի շրջանակներում։ Նկա այս գումարը մենք ինչի համար ենք տալիս, արդեն կատարված աշխատանքի համար, թե պետքա կատարվի, թե ընթացիկ աշխատանքի։ 19 թվականից շինարարությունը սկսվել է և փուլ-փուլ իրականացվել է, օրինակ 37 փողոցներից արդեն բավական արված աշխատանք կա, 23 փողոց ավարտվել է իրկից մնացած պրոցեսներով և 14 փողոց կա, որոնք դեռ ընթացքի մեջ են, այսինքն 21 թվականին մի շարք ծրագրեր իրականացվել են և այս 948 միլիոնը շինարարների տրված կատարողական արված աշխատանքն է, որը վճարում ենք, հերթական փուլն է, ծրագիրը կշարունակվի կավարտվի հաջորդ տարի։ Շնորհակալ եմ։ Հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։
Քննարկում ենք հարցահամար 48-ը, կրկին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություններ եւ վերաբաշխում կատարելու մասին հարցը եւ կրկին զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Խնդրեմ, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության 1049 ճանապարհային ցանցի բարելավում ծրագրի ներքո ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի կողմից իրականացվող վարկային ծրագրերի անխափան աշխատանքներն ապահովելու, ինչպես նաեւ գործող կապալառուների կողմից արդեն իսկ ներկայացված կատարողականների վճարում իրականացնելու նպատակով 21 թվականի պետական բյուջեում փոփոխություններ եւ վերաբաշխումներ կատարելու մասին որոշման նախագիծը, ավելացնելով բյուջեն 2 միլիարդ 826 միլիոն դրամով, որից վարկային միջոցները 2 միլիարդ 78 միլիոն եւ համաֆինանսավորումը 748 միլիոն դրամ։ Խոսքը հետեւյալ 4 ծրագրերի մասին է. M6 Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման, Ասիական զարգացման բանկով տրանշ 3-ը, Եվրոպական ներդրումային բանկով տրանշ 3-ի մյուս հատվածը եւ Համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվող կենսական նշանակության ծրագրերը։ Յուրաքանչյուր դեպքում համապատասխանաբար 530 միլիոն, 886 միլիոն, 610 միլիոն եւ 800 միլիոն դրամ է։ Վանաձոր Ալավերդի Վրաստան ճանապարհը 51.7 կիլոմետր է, նախատեսված էր ավարտել նոյեմբեր ամսին, մեզ այդ հատվածում մնացել է 4 կիլոմետր ասֆալտապատման աշխատանքներ, եթե եղանակային պայմանները թույլ տա կավարտենք, բայց այս ընթացքում 3 հատվածներում լրացուցիչ աշխատանքներ անելու կարիք է առաջացել՝ 2 կամուրջ Ալավերդիում, Օձումնի հատվածում նոր լուծումներ են գտել եւ կա մի հատված, որտեղ ժայռը պետք է հեռացնել, որպեսզի ճանապարհի անվտանգության խնդիր չառաջանա։ Այս աշխատանքների համար ծրագրի ժամկետը երկարացվում ենք մինչև 22 թվականի հունիսի 15-ը, որպեսզի այդ 3 հատվածները նույնպես ավարտվեն։ Մեծ հաշվով ասֆալտապատման աշխատանքները ավարտված են։ Ինչ վերաբերում է տրանշ 3-ի 2 հատվածներին, մայիս տարի տարվա սկզբում նախատեսված էր 20 կիլոմետր ասֆալտապատել, տարվա ընթացքում փոխվել է, դարձել է 30 կիլոմետր, բայց մեզ հաջողվել է այս տարի ասֆալտապատել 50 կիլոմետր եւ այս լրացուցիչ գումարները վերաբաշխելու կարիք կա եւ մենք արդյունքում ունեցանք, որ Թալինից մինչեւ Գյումրի մեկ կողմը ամբողջովին բացված է, ընդ որում և Թալին համայնքի շրջանցող և Մարալիք համայնքի շրջանցող, այսինքն 50 կիլոմետր առանց այդ համայնքներ մուտք գործելու կարող ենք հասնել Գյումրի։ Նորից այդ գումարներն ենք հատկացնում, կենսական նշանակությունը 12 համայնքներում է ծրագիրը, որոնցից 10-ում ավարտվել է, 67 կիլոմետրից ընդհանուր առմամբ 55-ը ավարտվել է, միայն մեկ ծրագիր կա 8 կիլոմետր, որը կատարողականը ցածր է, հաջորդ տարի կավարտեն եւ մեկում որոշակի աշխատանքներ կա, 12-ից 10-ը ավարտված է, կարող եմ համայնքները նշել, եթե անհրաժեշտ է։ Չէ, չեմ կարող, անհրաժեշտ է։ Խնդրեմ հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։